մենք Երևանի ընկերությունը հանդիսանում է իսկ ձեռնարկությունը այդ ընկերության։ Ամուսարի հանգավայրը հայտնաբերվել է Երևանի ընկերության կողմից և մինչ այսօր բոլոր երկրաբանական հետախուզական աշխատանքները իրականացել են մեր ընկերության կողմից։ Ուրեմն հիմնական բաժնետերը են ընկերության, International, դա համաշխարհային բանկի International Financial Corporation, այսինքն միջազգային ֆինանսական կորպորացիան և Եվրոպական բանկը զարգացման, որը նույնպես հանդիսանում է խոշոր բաժնետերից մեկը հայտնի ընկերության։ Այս ընկերությունները ունեն իրանց օրենքները, պոլիսիները, ոնց որ ասում են, որը շատ խիստ է իրանց մոտերված, կապված հնապահանական և սոցիալական հարցերը։ One, if the gas was to get out, we're talking about tiny amounts, if the gas gets out of the building, it's no issue because it just dissipates. In terms of dust, dust is created when the rock is crushed and conveyed. Ինչ վերաբերում է փոշմանը, փոշմանը առաջանում է, ուրեմն հանքաքարի, հանքաքարի ճարվում այդ բանալիքի աշխատանքները, ինչպես նաև հանքաքարի տեղափոխման ժամանակ։ The material is then put in the heap. Այնուհետև այդ ճարված հանքաքարը տեղադրվում է կույտի վրա։ And then the heap leak, the leaching comes later, so no new dust is being made. Ուզեի ձեր համաձայնությունն ստանալ, ներկայացնեմ ևս մեկ տեսակետ, որ մենք ունենք դիսկի վրա և որը պատրաստված է հիմնական ուղղությամբ ընկերության ներկայացած շմագի հիման վրա։ Սա ուղղակի որպեսզի հանգստի կետացնի, նաև ինչպեսի կարծիքն այն ռիսկերը, որը մենք գտել ենք ներդրումում ներկայացնենք հանգստանը, իրենց մասնագետների կողմից այդ բաժնի չափը, նախ դա մեզ մոտ կասկածի տակետված այս պահին։ Երկրորդն էլ ինչ երաշխիքներով եք հիմնավորում, ես ֆիզիկայի ուսուցիչ եմ, որ հետագա շահագործման ընթացքում դա չի ավելանում։ Կարող եք գիտականորեն հիմնավորել ինձ ապացուցել, որ դա ասել շահագործելուց հիմնստապես խորությունների վրա ուրեմն ուրանշկա, որ
որովհետև իրականում մենք որևէ հետազոտություն համենեն օրաթանիկներ, դրանք ոչ թե ռուսերեն կերներ, հայերեն օրաթանիկներ, տարբեր խորությունների, ձեր բոլոր խորությունների վրա նման համապատասխան ուրեմն չափունները արվել են։ Չափունները արվել են ոչ միայն ուրեմն ուրանի համար, հիմնական նպատակը դա ռուսին։ Դուք շատ գեղեցիկ ներկայացրեցիք այնտեղ լրի, որ բնապահպանական առումով բոլոր հարցերը լուծելի են։ Ունեք բնապահպանության նախարարության կողմից աշխատակիցներ, որ ձեզ հետ մասնակցել են այդ աշխատանքներին։ Բնապահպանության նախարարության կողմից ներկայացված աշխատակից, որ ձեզ հետ կատարել են այդ աշխատանքները։ Եղել է թե ոչ։ Դե դրանք ձեր անկախ հետազոտության արդյունքներն են, որ 10 միկրոռենտգեն ուրանի ճառագայթում է։ Եղավ, շատ բարի։ Հաջորդ հարցը, երբ որ ես ուսումնասում էի ձեր ներկայացված ենթակառույցները, այնտեղ կար պայթուցիկ նյութերի պահեստարան։ Սակայն ասեմ ձեզ ավելին, մեր ջրի նմուշները մենք այս նախարարության լաբորատորիաներում երկար տարի չափում ենք, այժմ մինչև այժմ մենք այնտեղ չափում ենք։ Եվ այդ հարցի ու պատասխանը ոչ պայով մեր գրաված են այդ մասը։ Այդ մասը դրանք ունեն այլ ֆունկցիա։ Չեն կարող ուրեմն ներգրաված լինել նման աշխատանք։ Դեմ չէ, որ դու գիտեք բնապահպանական միջոցառումների մոնիթորինգը, շրջակա միջավայր դիտարկում, գնահատում եւ վերահսկում։ Հիմա, եթե դիտարկում գնահատում կա, եթե դուք ասում եք, որ դա կատարվել է գնահատումը, այսինքն վերահսկման հարկ չկա, միայն դիտարկումն ու գնահատումը բավարար է ձեր կատարված միջոցառումների։ Բայց չէ, որ դուք ասում եք, դա բնապահպանական նախարարության հետ կապ չունի այդ աշխատանքները, ասում եք, դրանք միայն պետք է վերահսկեն։ Վերահսկում ինչի աշխատանքներին։ Բայց չէ, որ եթե պետք է դիտարկվի, գնահատվի և նոր վերահսկվի, մոնիթորինգի հիմնական երեք… Ես ասեմ բնապահպանության նախարարության տվյալներ կա, որ դուք կարող եք գցել աշխատանքի, որ գցված է, այսինքն թվին բնապահպանության նախարարության կողմից կատարվել են համապատասխան հետազոտությունները եւ իրենց տեսակետն ու ձեր ներկայացված տեսակետները համընկնում են իրար։ Դա ուրեմն կատարվել է, ուրեմն ինչպես ասենք, շրջակա միջավայրի ազգային գնահատականը, որը անում է բնապահպանության նախարարության, ուրեմն բնապահպանական փորձարկումը ՕԱԿ, ուրեմն երբ որ հաստատ տելեֆոնահանդիպ ասում են բնապահպանության նախարարություն, ապա դա ուղարկում են համապատասխան ՕԱԿ, որը փորձարկության ՕԱԿ-ը, եւ նրան հանձնարարություն է տրվում կատարել փորձարկումը։ Ինքը ՕԱԿ-ը ինտերեսի վերաբերում է տարբեր անկախ մասնագետներ, որտեղ շատ դեպքերում կարող է իրեն իրենց կազմակերպության մեջ չունենալ, այլ դրա համար նրանք ունեն տարբեր մասնագետներ։ Դուք իմ հարցումի շրջանցում եք, ես ձեզ նույն հարցը նորից ասեմ։ Կա բնապահպանական նախարարության մասնագետ, որ ձեզ հետ միասին համաձայնեք ձեր տվյալ ներկայացված տվյալները։ Մենք կարող ենք որևէ միտեղ տեսնել այդ պահը։ 2009 թվականին մենք ուրեմն նոր բացահայտի բացահայտի շահառուցումը աշխատանքային նախագիծը անցել շրջակա միջավայրը ազդեցության գնահատականը։ Ուրեմն պայթեցման աշխատանքների հետ կապված, մենք գտնում ենք սեսմիկ տեսակետից միջինը 7-8 բալանոց երկրաշարժային գոտում, Հայաստանը արփիմալայան գեոսինկլինալի կենտրոնական մասում։ Ուրեմն հաճախ են եղել, որ բնածին աղետներն ու տեխնածին աղետները զուգակցվելով ավելի մեծ վթարներ են առաջացրել։ Հիմա ինչքանով ենք մենք երաշխավորված, որ պայթեցման աշխատանքների ժամանակ բնածին տեխնածին աղետները երբեք չեն զուգակցվին, չէ՞ որ այդ ռիսկի գոտին կարող է մեծացնել նաև ռադիոակտիվ նյութերի արտահոսքը։ Իսկ արտահոսքը վերացվելու դեպքում, ես ասեմ, Սևանա լճի արփագետի արփասևան ջրատար թունելով, Սևանա լճի Հրազդան գետի արտահոսքի միջոցով ամբողջ Արարատյան դաշտի հողերը ռոռոկող ջրերով կախտուտվեն։ Այսինքն դա նշանակում է սննդամթերքը ամբողջ հանրապետությունում
պիտանի չի հետագա օգտագործումը։ Մի բան բարձր դառնա, ինչպես կարելի է ստիպել ջուրը սարքերը բարձրացնել։ Չէ որ որոտան արփա ջրատարը գոյություն ունի, որով ջուրը հասնելու է մինչև Արարատյան դաշտը։ Դե ասմակոս գալա ջուրնաց սարի, բայց ես էլ ասում սարի տակ ուղղությունը։ Ճապոնիան սեյսմիկ տեսակետից վտանգավոր գոտում և աշխարհում ամենասեյսմիկ կառույցները Ճապոնիայում է, ճիշտ է։ Եվ այս տարվա մարտի 11-ի երկրաշարժի ժամանակ Ֆուկուսիման աշխարհի ամենահզոր ատոմակայանը, որ սեյսմիկ տեսակետից ամենաանվտանգ էր համարվում, ենթարկվեց ռադիոակտիվ տարրերի արտահոսքի։ Չէ՞ որ ես այստեղ դա նկատում եմ, տեխնացի եւ բնածին աղետների զուգակցում։ Այս դա է, ուզում եք հասկանալ, ինչի պետք է մեր մոտից ռադիոակտիվ հոսք լինի։ Ուրանի պարունակությունը, չէ՞։ Չէ, բայց եթե կասեք ուրանի մակարդակը 10 միկրոռենտգեն, ես դուք օրինակ վերցիք ասեք Երևանը, եթե լուրեր եք նայում, դուք լսում եք 17 միկրոռենտգեն։ Ուրանի մակարդակը չի կարող լինել 10 միկրոռենտգեն։ Դա ռադիոակտիվ ֆոնն է։ Ռադիոակտիվ ֆոնը դնել։ Նաև կան ուրան, եւ չգիտես ուրի շիշ։ Այդ պետ բոլորը իրար հետ ստեղծում են 10 միկրոռենտգեն։ Դե ես դա եմ դերում։ Ես լավ չեմ ասում։ Չէ, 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 դուք ասում եք, այդ ամբողջը ուրան է, 10 միկրոռենտգեն։ Ռադիոակտիվ տարը, ռադոն լինի։ Ուրան լավ, ռադոն փող լինի հետնել։ Միասին։ Դե դուք գրում եք, որ ասենք ռադիոակտիվ տարերի նորմալի սահմաններում, ես էլ ասում եմ, սեյսմիկ գոտում վտանգավոր բնածին աղետի հետ ունեք պայթեցման աշխատանքներ։ Աշխատանքների հետևանքով ռադիացիա շատանա, այնպես ինչպես դա եղավ Ֆուկուշիմայում, դա կլինի երևի հայտնագործություն ֆիզիկայում։ Թանկավայրի աշխատանքի արդյունքում Ֆուկուշիմայի ռադիոակտիվ հոսքը չեն առաջանում։ Ես ձեզ ասում եմ, ինչով եք դուք բացառում տվյալ վայրում բնածին եւ տեխնացին աղետների չզուգակցվելը։ Ես հաց այդպես տվեցի եւ վերեցի դրա։ Ես ասում եմ, վայոց ձորում դուք գիտեք 700 նոր շենքի համար, ֆունդամենտի համար իրականացվում է պայթեցման աշխատանքները։ Բոլոր պայթեցման աշխատանքները կատարվում են, այսինքն կարա համապատասխան պատմությունի ավելացում կամ պատասխան եւ ունենալ ֆինանսներ։ Ոչ մի կապ չունի դա սեյսմիկայի հետ եւ ոչ մի կապ չունի ընդհանրապես կապունի սեյսմիկ պայթեցման աշխատանքները հանքայինների ելքի հետ է։ Պայթեցման աշխատանքներով կարող են նաև հանքայինների ելքն են փակվի։ Ես պատասխանում եմ, եթե դուք ունենք ինչ-որ մի հաստացի դիտական կամ ինչ-որ տեղեկություն, տվեք մարդկանց։ Մենք դիտասան հաստատի ոչ մի ներդրում չունենք։ Կոնկրետ հարցի այսքան ժամանակ, կոնկրետ ոչ մի հարցի չի պատասխանում։ Ես այդ տեսակետից չեմ ասում։ Ոչ մի հարց տվող, դուք եք պատասխանում, ես դեռ չի լինելու նման պայթեցում, ուղղակի թույլտվություն ստանալու չի կարելի։ Դա պատերազմի պայթյունների մասին է խոսքը։ Հանքավայրերը շահագործում են ամբողջ աշխարհով։ Հենց դա է հարցը, որ ամբողջ Հայաստանի հանքավայրերը բաց եղանակով են շահագործում։ Եվ այսօր եւ Խաչարյանի եւ Ագարակի եւ Լալվարի շրջանում ամբողջ այդ հիմնախնդիրը կա, որ այլևս բաց հանքով հանքավայրեր չշահագործվեն, որտեղ մենք սակավահող երկին ենք, ամբողջ էկոհամակարգն է վնասվում։ Իսկ փակ համակարգը չեն օգտագործում պատճառ։ Փակ համակարգով նույն ստորգետնյա եւ ֆունելային շաքտային համակարգով են իրականացվում։ Բայց ոչ փակ պայթուցիկ չեն օգտագործում։ Պայթուցիկ օգտագործելու դեպքում ստորգետնյա երկակերպի վերի շերտ երկու դուշվես որոշ չափով պահում է ծնունդները։ Մի անգամ եւս մի անգամ հանդիպել ավելի բան հարցերով եւ ես ցույց եմ որ բնապահպանության նախարարությունից էլ մարդներ եւ մենք ավելի հիմնավոր փոսեի, որտեղ ի՞նչ նոր մտավախություն կա, որ ձեր այդ լվացման թափոնները վերջ-վերջո հաստելու Արարատյան դաշտ։ Չի կարող։ Դա հաստի, որովհետև որոտան Սևան, որոտան Արթա ջրամբարով կհաստնի։ Հակ ցիկլի մեջ է։ Ուրեմն գիտեք ամբողջ աշխարհում ամբողջ աշխարհում ես որոտանը ճանաչում եմ։ Ես շատ լավ գիտեմ, վերջ-վերջո ջուրը ինչքան է որ նախերվում է։ Ու ինչքան ուզում եք մատալից ջրերի վերահսկման համար ամենից ավազան, որը կարող է միապետ ավազանի
այլետելիս կիրարև, եվ մեխանիկական, եվ տեսաբանական, քիմիական, եվ ուզում եք այլացիայի մեթոդը կիրարեք, ես մենք բնավ պահպանություն շատ անցել ենք, եվ մենք մի ցուցանիշ էլ ունենք, որ 1992 թվականի Ռիո դե Ժանեյրոյի կոնֆերանսում մի հետաքրքիր որոշում ընդունվեց. Տնտեսական աճից դեպի կայուն զարգացում, իսկ կայուն զարգացումը տանում էր բնապահպանական հիմնախնդիրների լուծում։ Երբ որ ես նայում էի ձեր բնապահպանական հիմնախնդիրները, շատ ծառուն գեղեցիկ ներկայացված էին, բայց մտավախությունը բավականին մեծ է այդ շրջանում։ Որ մենք բարդետերերը պատասխանատու ֆինանսական կազմակերպություններ, եւ իրենց ծրված ֆինանսների համար իրենք պատասխանատու։ Եվ մեզ պարտադրում են, եւ մենք դրանք սիրով համաձայնվում ենք որպես պատասխանատու ընկերություն, որ բնապահպանական բարձրագույն նորմերի սահմաններում աշխատի։ Էկվատորյան պրինցիպների մասին որ խոսենք, դրանից բարձր աշխարհում բնապահպանական նորմեր գոյություն չունեն։ Մնացեք կարտացեք, վեբսայթ մտեք, տպեք Էկվատոր պրինցիպոս 10 կետը, այդ մենք 10 կետին պետք է համապատասխանենք։ Եթե չհամապատասխանենք, մեզ ոչ ոք չի ֆինանսավորի, չի թողնի, որ այդ հանքը շահագործի։ Ան կասկած մի ունեցեք, մենք ես Հայաստանի բնակիչ եմ, ես այս երկրից չեմ հա Չեմ արտագաղթի։ Ես ուրեմն ես չեմ ուզում, որ ես երկրից որևէ մեկն էլ արտագաղթի։ Ես ուզում եմ ստեղծել աշխատատեր։ Ես ուզում եմ ես երկիրը բյուջեն փողլեց։ Մենք դառնալու ենք ամենաառաջին երկրի մեջ մտող կազմակերպություն բյուջետային հատկացումների մասին։ Ուրեմն այդ բյուջետային հատկացումները։ Ես ուզում եմ, որ ջերմուկը, հարակից բոլոր համակները դրանից օգտվեն։ Ուրեմն լավարի մետալուրգիական կոմբինատը բյուջեին 120 000 դոլար տուգանք եմ ուզում թթվային անձրևների համար։ Մենք թթվային չենք, ես ուզում եմ ասեմ, դուք ասում եք մենք աշխատում ենք, ես ուրեմն մենք թթվային անձրև չենք ստեղծելու, մենք քանի որ փորձում ենք համաշխարհային ամենաբարձր ստանդարտներով։ Ես համաձայն եմ, նա տալիս է եւ եւ հանդիսանում է որպես հարկ վճարով, բայց բնակիչը տվյալ տարածքում տուժում է։ Հիմա այդ մտավախությունը թթվային անձրևի ինքն է կրում։ Թթվային անձրև որտեղից է գալիս, մենք ես հիմա դրան չեմ ասում, օրինակն եմ վերցնում ասում եմ։ Ես ասում եմ, ասեք, ես մենք բյուջե փող մուծող կազմակերպություն ենք դառնում։ Ես օրինակը բերում եմ, լավարը բյուջե մուծող կազմակերպություն է։ Միայն այդ բնապահպանական առումով նա 120 000 դոլար է մուծում։ Հիմա նույնը սա, դուք բան ուսուր կարող եք ասել, գիտեք ինչ, մենք բնապահպանական Ես ուրիշ հանքերի գործնեության հետ որևէ առնչություն չունեմ։ Ես պատասխանատու եմ այս հանքի գործնեության համար, որը մենք անում ենք պատասխանատվության։ Ես ասում եմ, հանքի մասին ասեմ, ես լավարի մասին չեմ կարող ասել։ Ես օրինակ եմ բերում, որ այս ժամանակ լավարներ են ունենել ներկայացնում։ Հիմա ես ոնց մտավախությունը կա, որտեղ Հայաստանի բնապահպանական առումով ես բավականին առնչվել եմ։ Գիտեմ այս հիմնախնդիրները գործարանների հետ կապված, գիտեմ որ թվին որը փակվել է վերաբացվել ինչ միջոցառումների, ու այդ հիմնաբնապահպանական հիմնախնդիրները մանավանդ առողջարանային գործում շատ ռիսկային գործ է։ Մեր համար ենք մենք բացվից ենք վերցնում, որ մենք դուք ասացիք հայ գործարանների հետ, մենք բաց ապանցի հանրային կազմակերպություն, հազարավոր բաժետեր։ Եվ յուրաքանչյուր բաժետիրոջ արչեր մենք պատասխանատու ենք մեր գործողությունների։ Ինչպես նաև պատասխանատու ենք մեր շրջակա բոլոր համայնքների առջև մեր բոլոր գործողություններին։ Մենք ստերից չենք երկուսով, ոչ միտեղ չենք փախնելու, ոչ հանքը շահագործելու ընթացքում, ոչ հանքը շահագործել ավարտելուց հետո։ Ես հայաստանցի եմ, իմ ընկերներն էլ հայաստանցիներ են։ Եթե որևէ բացասական բան լինելու, մենք բոլորս պատասխան ենք տալու դրան։ Մենք ձեզ ասում ենք, մենք անում ենք բոլոր կայունությունը, որ որևէ բացասական հարցերում, համայնքի որևէ գյուղի, որևէ բնակչի, որևէ կենթանի, բուսականության վրա չունենա։ Ծրագիր իրականացնելն ու հետո աղետների ապահովագրելը մյուս քայլ։ Եթե դուք ասում եք տնտեսական շահույթ կա, ես գտնեմ ասել մեր ջերմուկի ջուրը, որպես կապույտ ոսկի ավելի մեծ տնտեսական շահույթ կբերի, քան մետաղական ոսկին։ Իսկ եթե սա մեր ապագանը, ես չգիտեմ նրա ապագանը ով է։ Ես այստեղ ծնվել եմ, այստեղ ապրում եմ, դուք գալու եք ու գնալու եք։ Ես այստեղ ապրելու եմ, ապրում եմ եւ ապրելու եմ։ Ես նայում եմ իմ սերունդների համար։ Իսկ դուք գալու եք գնալու եք։ Առաջին անգամ առնչվեցին ներտեղացիներս այս հարցի հետ։ Հետագայում կարծում եմ դա շատ մեծ ուզող հարց է, քննարկումներ կլինեն, երկրականությունների հետազոտություններ նաեւ։ Ինչու ոչ, մասնագետներ են մենք։ Ինչ արդյունք կարող է ունենալ հանրության կարծիքը ձեր հետագա ծրագրերի վրա, չէ՞ որ դուք արդեն ներդրել եք գումարներ, կատարել եք աշխատանքներ, արդյունք հնարավոր է, որ դա հետագայում կանխի ձեր հետագա գործունեությունը, թե հանրության կարծիքը ոչ մի կերպ չի կարող ազդել ձեր աշխատանքների վրա։ Ներդրումներ արված են որոշ կարգացի, իսկ ինչ արդյունք կարող է ունենալ հանրության կարծիքը ձեր հետագա աշխատանքների վրա։ Հանրության կարծիքը շատ կարևոր է, որ
բոլոր տեսակետները պետք է հաշվի առնվեն։ But the way the system works, it's not at the end of the day, it's not a vote. If everything that's been done is possible to make sure the mine is safe and clean, it's not then a vote. Բայց համակարգը գործում է այլ կերպ, սա ուրեմն իրականության գործող համակարգ չէ, երբ որ իրավում են նորմալ ստանդարտները եւ արդեն եւ ակնհայտ է դառնում, որ կազմակերպող նախագծերը գործում են անվտանգ եւ մաքուր։ Միգուցե մենք հետագայում կշարունակենք մեր տեղային հետազոտությունները մեր ուժերով, բնապահպանության մասնագետի ներգրավումով։ Եվ միգուցե եկլինեն այլ կարծիքներ, ձեր կարծիքներից զատ։ Ինչ արդյունք կարող է ունենալ հանրության կարծիքը ձեր հետագա աշխատանքների վրա։ Կշարունակեք, եթե հանկարծ որևէ բացական արդյունք եղավ, թե այս բոլորը պարզապես ձևական բնույթ են։ Գործընթացի նպատակը իմաստը կայուն է նա, որպեսզի հավաքենք նմանատիպ ինֆորմացիա եւ ներառենք այն նախագծի մեջ։ Եթե ունեք այդ ինֆորմացիան, ապա դրանով ինչպես կպայծ մնացած բոլոր այն կարծիքները պիտի շարունակեք բաշխատել։ Դա կարող է բանալու մենք ապացուցել կարողանանք կամ լինել բազմաթիվ այլ կարծիքներ։ Դե պիտի շարունակենք։ Կամ ընդհանրապես դեր եք։ It can't be just rumors, of course. It has to be factual data. Բոլոր ուրեմն փաստացի, ուրեմն գիտական հիմնավորումով տվյալները 100%-ով հաշվի առնելով։ Ուրեմն բոլոր փաստացի տվյալները գիտական են հիմնավորված, 100%-ով հաշվի առնելով։ Բայց եթե դա ուրեմն բանսարկությունների կամ ասեխոսների մակարդակի վրա է, ապա մենք ինստեղում են մեր հայրենիքի, մեր հայրենի հողի նկատմամբ բանսարկությամբ չենք զբաղվում։ Մենք մեր սերունդների առաջ պատասխանատվություն ենք գրում։ Այսօր վաղը, չգիտեմ, միգուցե դա գումար է, որ մտնում է պետական բյուջե եւ այլ ձեւով ազդում է որոշ մարդկանց գտնվանների վրա։ Մեր վրա որքանու անդրադառնում, չգիտեմ, բայց բնապահպանությունը պահանջում է, որ մենք մեր սերունդների առողջ բնություն ժառանգեն, թե ոչ։ Ինչ բանսարկության մասին է խոսքը։ Մենք չնայում ենք մեր հողին կամ մեր բանը, ես չեմ հասկանում։ Չեմ կարող ասել, միտե որ խոսքի ձևած է ներկայանի, այնտեղ հազարանի կարծիքն է կարող են Ես ջենուկից եմ, համար չասեմ։ Ես քիչ հարցա ուզում։ Ես հարցը ինչո՞ւ ես մտածում։ Ջենուկի վրա բացասական։ Քնել եք հարց տամ։ Բացասական ազդեցություն չէ, դու կարող ես երկուսն էլ սենց է։ Ու ջենուկ, ես կարծում եմ որ բացասական ազդեցություն։ Չէ, ես ոչի բան չեմ կարծում, ես ընդամենը հարց եմ տալիս։ Եթե ջենուկի բնակության 99%-ը, ջենուկի բնակության 80%-ը դեմ է։ Եթե դուք դեմ եք, եթե դուք ռեալ բան եք ասում, ջենուկի բնակերը ոսկի չգտնեք, հա չգտա բան արդեն։ Բնակը ջենուկի բնակության 80%-ը դեմ է։ Հասկանալու առնակոր ռեալ բան եմ ասում։ Կներեք մեր հարցերը ստամ, էլ դուք հենա գնացիք մեր հարցերը մերացածի։ Հարցը եթե պատասխան դու մտահոգությանը վերաբերում։ Հասկան պատասխան։ Քաղաքական հարցը չի լուծվում։ Քաղաքական հարցը չէ, ռեալ հարց է։ Քաղաքական չէ։ Քաղաքական միության հլուզումից հետո այո։ 2007 թվականին 2007 թվականին տպագրություն կա, Էկոլուրին ասեք, իրանք լավ տեղյակ, իրանք լավ տեղյակ։ Այո, հա, հա, Էկոլուրին քարտեջ է, դիսկերը նա է։ Սուտ կարծիք է։ Հերթով ուզում ես անուններով ասեմ, գնա նայի։ Լավ նկարի սուտ։ Այո, լսիք։ 2007 թվականին ինքը է բանը հոգացել գրել, հա։ Չեն գոհ, դա գորգորոցը։ Սուտ եկա դեր կարծիք, անդեցիք։ Չեք ուզում ես լսել, գնում գնում եք։ Այստեղ, այտես գորտարը ջենիկը չի։ Այտես գորտարը Հանձի մեր կապ։ Չի, մենք որ ժողովուրդ չենք։ Ժողովուրդը, ժողովուրդը։